Ես ինձ պերֆեկցիոնիստ կամ մաքսիմալիստ չեմ համարում, թեև ինձ բոլոր ճանաչողները միաձայն փաստում են, որ ես այդպիսինն եմ։ Անժելա Բարխուդարյան։ Պերֆեկցիոնիզմը գալիս է հենց մանկուց։ Եթե երեխան ձգտում է միշտ լինի գերազանցիկ, ու ոչ թե նամար, որ ինքը սովորի ու գիտելիքներ ունի, այլ որ ծնողների կողմից միշտ լավ արձագանք ստանա, այսինքն իրան թվում է, որ ինքը սիրված է միայն նրա համար, որ ինքը առաջինն է ամեն ինչում։ Детка, мы хотим поиграть. Ты с нами? Бабуль, не могу. Как? Так, если я завтра плохо выступлю, то не попаду в юношеский оркестр.